Կիրակի ժամը 22-ին Սուրանկյան հերթական թողարկմանը դիտեք։ Հանրային տրանսպորտը հազարավոր ուղևորների համար անվճար կամ տեխնիկական անախտահարելի խնդիրները, ինչու է ներկա բյուջեն ավելի փոքր քան նախկինը, եւ արդյոք տրանսպորտային պարկը համալրելու համար պետք է պարտադիր բարձրացնել ուղետոմսի գինը։ Անգամ վարորդները չգիտեին, որ դեպքում աշխատում, որ դեպքում չի աշխատում։ Իրենց հապեսու լուգնակություն բացակայություն։ Միշտ առաջին անգամը չի ստացվում։ Խնդրում ենք, այս գրառումը տեսնելով կոպեկ մի նոտեք։ Դեղին գույնն է, մերժում է։ Պետք է փոխվել եւ ուղղակի ցանցը։ Արտագնա աշխատանքի մեկնողների գլխացավանքն ու Ռուսաստանի օրենսդրության նոր խստացումները, ինչու են կանգնել արտաքսման վտանգի առաջ եւ ինչ նոր կարգ է գործելու 3 շաբաթ անց։ Որոշում է կայացվել ադմինիստրատիվ օրենքի խախտման համար։ Փորձում են այնպես կառավարել, որ մարդը չհասնի այդ սահմանին։ Իրանց բանով չի անպայման պետք է ռուսերենը սովորել։ Շատ ուղիղ անդրադառնում են մեր միգրացիոն հոսքերի վրա։ Գնացողները կգնան մի բան ճարվի աստված։ Նրանք պարտավոր են վերադառնալ իրենց քաղաքացիության երկիր։ Միգրացիոն որոշումները նպատակ ունեն ապահովել երկրի անվտանգությունը։ Գծանշումների ջնջվելու հետևանքով ավտովթարներն ու վարորդների զայրույթը, ինչու համատարած չեն կիրառում ռետինային հատուկ նյութեր եւ ինչ են հակադարձում իրավասուները։ Մի թեթև անձրևի դեպքում էլ շփոթվում են ընկնում ցայտնոտի մեջ։ Գծերը լավ են, որ մարդը տենա։ Շուտ է մաշում, այդքան բան։ Երկու տարածքում գծանշումներ չկան։ Այդ փոստներում գծանշման բացարձակ խնդիր չկա։ Անցած տարի 4 անգամ են ներկել։ Սահմանված է աչաչորակ, Ոչ թե որակյալ նույնչին են ինչ են օգտագործում։ Ճանապարհային նշանների բացակայության պատճառով մահացած ուղևորներն ու լարի միջոցով աթոռին ամրացված նռնակը, հարբած վարորդի արկածներն ու մեքենայի անհետացած համարանիշերը։ Զո 3 եղավ։ Համար հանելը մոդակ չէ։ Երրորդին էլ տարան։ Ինչ օգնում ինչին է կապը։ Ճանապարհ բացիկ ժողովուրդ։ Դու վնասած վերցիկ չէ։ Տունուտեղ կորցրածների դեգերուններն ու թունելի վերջում կրկին լույս տեսնելու հույսը, ինչպես են 7 հոգով գոյատևում ամսական 70,000 դրամով եւ ինչ երանությամբ են հիշում Արցախում անցկացրած տարիները։ Հակի շորերով ենք եկել, Հոս չկար աշխատի, ո՞նց աշխատի։ չի խոսում, չի նստում, չի քայլում։ Երեխաների վիճակում, ես վիճակում Տանը ամեն ինչու թողել։ չեմ կարողանում առանց Ղարաբաղը։ Ցավոտ հարցերի պատասխանները կգտնենք միասին։